ոչunsqueeze լեյեր ստադիտորներ եթերում ազատ շփումն է։ Ինչ այսօր սեպտեմբերի 27-ն է։ Սեպտեմբերի 27-ն է եւ ուղիղ 2 տարի առաջ այսօրը պայթեց պատերազմը։ Պատերազմ, որը դեռ վստահեմ շատ է քննարկվելու։ Քննարկվելու թե ոչ թե ինչու ոչ թե պարտությունա այլ թե ինչու պարտվեցինք մինչեւ որ դրան չլինի իրավական գնահատական парк մեր բոլոր ժամանակների հերոսներին 1000 խոնարում նրանց ճերմերին մեծ տրված է ապրել ու մենք պիտի հասկանանք թե ինչու ենք ապրում երբեմն են հարցը առաջանում ինձ մոտ տեսնելով իհարկե վերջին երկու տարիներին այլև այլ տեխնոլոգիաներով հայկականության մեջ պարակտում կծող որոշ գործիչների գործունեությունը ու բարակման գործոնային ընթարկվող քաղաքացիների մոտեցումը հարցը առաջանում ինձ մոտ արդյոք մենք պատրաստ ենք կամ պատրաստ ենք ի ղել ունենալ պետություն եւ ինչու պես ենք պատկերացնում այդ ունենալու գործը։ Հավատացեք, այս հարցը իզուր չի։ Որովհետև ստեղծվել է արհեստականորեն կարծրատիպ թե եթե սામանին զինվորա զոհվում, ինքը կարող էր չզոհվել։ Սա շատ վտանգավոր կեղտոտ բան է մտել մի հատ թե պատերազմում թե շահմանին այո քյանքի գնովอ่ะ պետք է դամեն ինչը պահպանել եւ պատերանել շահմանն էլ քյանքեր են խլում այլեր ըստաց մեզ հերոսները նվիրում չկա աշխարում նման մի պատերազմ, որ թե որ չեն զոհվում։ Բայց ինչ են հետ վերադառնում ու իրար մեջ փորձում գտնել մեղավորներ առանց ապացույցների, առանց փաստարկների։ 20-ամյա այսպես կոչված խաղախորջանում մոտ 2000 զոհ են կունեցել։ Այդտեղ մեղավորներ չկային, թե այդ տղերքին ծնողներ չային ծնել։ Բայց ինչու ոչ ոք դուրս չեր գալիս փողոց։ Որովհետև այդ ժամանակ ապելություն Սերմանովը չկար։ հարցադրումներով հանդես եկողը կար հատելություն սերմանողը չկար ես կցանկանամ կartal իսկապես այսօր դรามատությունները բավականին խառն են ու մատկերն էլ բարձան դասավորվում որովհետև այնքան հարցեր են առաջացել ու իսկապես մեծ մասը դրան ճարհեստական որըլ չես հասկանում որտեղից սկսես որտեղ առավել եւս երբոր մարդիկ չեն ցանկանում լսել անցալ խոսքս սուգում եմ հենց այն մարդկանց ովքեր որ հիմարաբար իրենց տեսակետից ելնելով վիրավորում են դիմացինին մեկը կար մի քանի օր առաջ մի հատ կոմենտ էր գրել մեր հաղորդման տակ այս դու չեր երկու գնացիր փախար է կար կամ ասեմ բան սույն парон ես չգիտեմ դու ոնց ես անընդմեջ ես հետևում հաղորդումներին թե՞ չ Հրաավերում եմ քեզ էստեղ Արի, այստեղ նստի։ Ասա ժողովուրդ ջան, այս տղան ու մառուն գնելա 2 օր է անդեղ եղել ու փախելա, հեսա էս էլ ապածույցները։ Արի, ինչի՞ չես գալիս։ Ինչես կեղտոտ ձևով մտած ցուտ տարածում։ Ախրիայս այնքան կարող եմ քեզ ու քո նմաններին վիրավորել ու գիտես ինչու ոչ թե ստիտ համար այլ որովհետեւ քո սուտը վիրավորում է իմ նաև ընտանիքի անդամներին ովքեր ամեն ես ժողովուրդ ջան ճիշտ հասկացեք ես իմ մասին իմ ա, ա, մասն եմ ասում բայց խոսքս բոլորին է վերաբերվում մենք սկսել ենք ինչ որ չհարգել ու չընդունել շատ բաներ բայց ամեն դեպքում օրինակն եմ ելում ինձ վրա։ Ախարին ցանորները ամեն օր է, քանի օրը 1-ը ինձ անի զանգ ստանում ու այն մի քանի օրը որը լի չէ ինձ տանում։ Հակամայց նայում են, նա են զոհվածների անունների մեջ կաի անունը, թե՞ չէ։ Իմ նոմար հազարավոր տղերքի ընտանիքներ։ Դու ով ես։ Դու թե ինչ ես համացանցում գրում։ Համեցի Համեցի նստի Պատմի են ինչ որ տեսել ես Պատի հետևը նստած ապուշություններ դուրս տալով չի Ույես ու իմ նման տղերքը կո նմանների հույսին ենք ընտանիքներս թողել գնացել գամ անձնական նամակներով այթով գրում եք։ ի պրինц մանեկ գալիս չեք գտնում։ Դուք հասկանում եք, այդ ես եմ ձեզ ման գալիս չեմ գտնում, որովհետև անդեմ եք։ որովհետև ձեր նման կեղտերը լծված են մարտկացիի հետ խաղալու ու մարտկացի հիաստապեսնելու իրंचं հայրենիքից ու պետությունից։ Ձեր նմանները գային մի երկու օկի էլի գրել են առանձին մտակ գթա գրեցի փախա կարա այ վախ կոտներ են ուժերը ում ու որ սատարում է այդ ձեր տեսակնա փախնողներն եք դուք մեծ մեծ գրելով չի այնտեղ ու կեղտոտ բառեր օգտագործել դուք հասկանում եք որ եթե նստեմ ու սկսեմ ձեր հասցեին անznakanazas կեղտոտ խոսքեր ասելս ինչ տիպի հազարներով մարդիկ կթքեն ձեր նմաններին նամուսին։ Մինչև ու՞ր եք ձգտում գնալ։ Ես աշխատում եմ Frinius հերոստատեսցիոնում։ Համեցեք։ Միացնեք ան 1 drop 4։ Ապրելուց աթը նույնպես բոլորիդ հայտնիա հերախոսը համար ասնույնպես։ Ձերը հայտնի չի, այ անհայտներ անգլուխ ձևորներ Լավ է թեման անցնեմ, այսօր չեմ ուզում դրանэл անդրադառնամ, բայց ես կցանկանամ կարդալ ազգային ժողովում հայկական պայմանագիր 280 կոմից պաշտպանության ու անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ հանդրանիկ Քոչարյանի գրառումը Այսօր սեպտեմբերի 27-ն է։ Օր, որ, որը ու մեզ ուղեկցելու է մեր ոչ պատմության ընթացքում։ Վերջապես ཐապ դիտակցելը պետք ենք, է ոտ կատարվածը փոփոխել անձորենք։ Անհրաժեշտ է ոտքի կանգնել ու նոր թափոր շարժվել առաջ։ Յուրաքանչյուրը պետք է հասկանա, որ հայրենասիրությունը սկսվում է ազգային գույներից, համերից, փոխադարձ սիրոց ուրիշի կորստի ու ցավի նկատմամբ կարեկցանքից արثار ու ազնիվ ձգտումներից պատերազմում փարքով անցածներն ու ոչ մնացածները մեծ հայրենասերություն ու իրական արժեքներ սովորեցին ամուր հող ստեղծեցին մեր հայրենիքի հերոնկարային ապական կերտելու համար այս պատերազմից հետո երբ լրում ཐավաց մեր երկրի պապան հրեշտակների թվականակը ավելացավ Երրաբլուրում ծաված մեր երկրի Երրաբլուրում ծավածները ոչ մեկի սեփականություն չեն։ Բոլորինն են։ Այնտեղ մեր զինվորներն են, մեր բանակի եւ մեր պետականության զինվորները։ Մեր դարպասները սկսվում են Սահմանից եւ Երրաբլուրից։ Դրա համար ոչ մեկի արժե չպետք է փակվեն Երրաբլուրի դռները։ Այդ պատճառով յորականչուրը սպարտ կունեն գերաբլուրին վերադառննելու։ Հայրենիքը լուրջ սիրել մտքով, հոգով, գործով, առանց բարերի, զուրկ դատարկ խոսքերից ու, ու ուզականությունից։ Հայրենիքի համար անխոնջ աշխատել է անհրաժեշտ, ստեղծել ու արարել։ Հայրենիքը ողջευությամբ ու գոյությամբ զգալ է պետք։ Ես գիտավոր հայրենիքը բujելը պետք, բujել անվերապահ բացառիկ սիրով եւ նվիրումով։ Ցավը խորն է ու բոլորինս, սակայն պարտավոր ենք կրկին խառնել տեր կանգնել մեր պետությանը, գոտեպնդվել, վերա կանգնվել, սրտի ողջ խորու, խորությամբ զգալ ու անկեղծորել իրեն հայը, հայական հայկականի ձևը, գույնն ու պատկերը դեպի մեր համազգային նպատակները շարժվելու անշեղ ուղին փնտրել մեր արմատների ու ակունքների մեջ։ Եվ ինչպես կասեր հրանտ Մաթեոսյանը՝ «տղի ժամանակներն զավակս, պիտի հորդ պահես ատամներով պիտի պահես, ուժն է հարկվում»։ Թույլին ոչ մեկ բանի տեղ չի դնում։ Թույլ կամ փոքր միավորները ըստ անգի ժամանակ խմբվում են ու առաջանում է թույլ միավորումների հզոր երամը ու ինչքան ուժեղ է եսը այնքան ուժեղ է մենքը ճիշտ հասկացիր ուժ ոչ թե турքի լկտյություն ու բռնություն այլ ուժ քաջություն խելք իմաստություն իմ խոր խորամանկություն Այսօր գիշեր վանեց ցանողներ էին Երավբլուրում, ովքեր որ սпасում էին այս ցավոք պիտի այստեղ մাইনան դառնամ։ Նիկոլ Փաշինյանին айցին, որ առաջը փակեն։ Ցավալին գիտեք, որ նա, որ այս մարտիկ տեղիak չէին, որ Նիկոլ Փաշինյանը Հայաստանում չի։ հայաստանում չ Վերջին ադրբեջանի աս, սանձազերծած ագրեսիայից հետո հազարավոր հանդիպումներ են ունենում թե փաշինյանը թե միրզոյանը թե պապիկյանը բոլորը աշխարհն են խառնել իրար բայց իրենց չի հետա կրկրում դա իրենք տեղյակ չեն։ Տեղյակ չեն, որովհետև ինչ որ մի գիծ են բռնել լուրեր ու լրատվություն կամ նորություններ իմանալու, որտեղ որ չի խոսվում դրա մասին։ որտեղ չեն ասում դրա մասին։ Խոսում են Միակոմանի առավոտից երեքօ ցեղ շոպրտելով։ Ու այս մարդիկ meyen են, դես էլ։ Այդ դրա համար էլ տեղյակ չեն։ Մնացածը ձեր գործն է, կուզեք փակեք ճանապարհը, կուզեք բացեք, դա ձեր գործն է։ Ես դրան չեմ էլ անդրադառնալու այլևս։ Ես ասել եմ այն, ինչ որ ասել եմ։ Ասել եմ այն, ինչ որ 180-ը ասում է։ Ինչ որ ժողովուրդը ասում է։ Մնացածը ձեր որոշելիքն է, ձեր գործն է։ Օמןը ցավալին գիտեք որնա։ որ, որ ոչไม են դուք գործողություններ եք անում վարչապետի դեմ, դա կհասկանայի։ Սա դեմի զնողները ն эмоցիաները espèce-սա դասավորվել, չես կարող շատ բան ասել հիմի։ Բայց ամենացավալինն է որ դուք համասկուե կամ կանգնացեք այն մարդկանց կողքին ովքեր շատ լուրջ մեղավորություն ունենes ամեն ինչում։ Բասթմիևն ու դալչամձես համոզելու հիմա։ Դուք մեզ մարդիկ եք։ Դուք դու, շատ ման տեսած մարդիկ եք։ Պիտի որ մի երկու բանը դուք մեզ ասեիք։ օթո փակ չի եղել, էս չէ։ Իսկ գիտեք, օթո ովա ծախել ուրիշին։ Տեսա, կեք։ Ու դուք այդ մարտնաց կողքին եք կանգնած, է ախը։ 3 Բոլորսալ Երևի դիտել ենք առաջին նախագահի ելույթը, այսպես ասած։ Չգիտեմ, արժե՞ դա ելույթը հարցազրույց որակել թե ոչ։ Կարծես մեքեն ուղարկել են որ իրան ծառայունից բան խոսա բայց հարցերը չէին նախապատրաստել։ Պարոն Լևոնտեր Պետրոսյան, դա ինչ շանտաժներ են։ Դուք էլ որոշեցիք շանտաժի քաղաքականությունը որթեգրել։ Ո՞նց աս スタցվում որ, որ դուք ասում եք այսինչ բանը երբոր ինձ մոտ չստացվեց դա ճնշում էր։ Ինձ վրա ճնշումներ կային, ես չէի կարողանում։ Որ դուք ցնվում եք, թե միայն ձեզ վրա են լինում ճնշումներ։ Իտ ո՞նց էլ լինում։ Կարող է այսօր վարչապետի վրայլ կան ճնշումներ։ Մոնա հիանալի կարողանում է շատ բարձ լինելող ժողովրդի հետ զուգահեռաբար մեղմել այդ ճնշումները։ Եկեք խոսում եք ինչ-որ ազգային համախմբումից ժես բարակապ կապակցությունը կա հիանալի կա բարակապակցությունն է ու ոգի պետք է հասկանանք ովքեր են այս ազգից նոր համախմբվենք բայց ազգային համախմբման մասին չէ որ խնդրում ենք էլ աղաչում ենք ասում ենք ասեք ներողություն ձեր առած ամեն ինչի համար ասեք, որ հետո կարողanak Միքայելը ավել դնենք։ Դրա մասին, չէ՞։ Ձեզ մենք մենք նստած իրաց ներողության ենք սպասում։ Մենք բոլոր նախագահներով հավակվել ենք, բոլորով չէիք հավակվել։ Բարմեն Սարգսյան նոր էր, լավ, ասենք Նիկոլ Փաշինյանը չեք ընդթանում։ Վահագն Խաչատուրյանը նախագահ չի։ Արմեն Սարգսյանը նախագահ չի։ Իս ի՞նչ եք, դուք է որ նեզ դուք որոշել, որ այնց դուք այնց նախագահներ եք։ Ու դուք եք որոշում ովն է նախագահով չէ։ Ո՞վ է համարվում մենքը, ո՞վ իրանքը։ Սա հենց Սևո Սպիտակի հոց գծերի Նշան, նշանադրում էր առավել հոճացրիկ այդ գծերը Դուք մի ամբողջ նախագա էս իրավիճակում դուք գիտեք ինչի եկ եկել ձեր երեսը փրկելու որովհետեւ ձեզ խոփել ասել են թե արդեն ամեն ինչ մեր օկտինա բարձվեց որ չէ չի աշխատել ինչեվ քոքը մաշացնելու ծրայգիրը գնացիկ ու տեսակ թե ժողովրդը ո՞նց վերաբերվեց ձեր գնալուն ձեր միանալուն ձեր բացահայտ գործելակերպին գործողությանը ու եկել էիք ձեր երեսը փրկելու ընթամենը կշառունակենք էստիման կաշդատարից հետո Սկուսում իմանալ ճշտեցիք, պարոն Լևոնտեր Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյանը հայր մեր է գիտեր, верչա։ Հասցրել էր սովորեր։ Верչա አልբանացի էր թե կատակ էր անում։ Ազգային համախմբում։ Խոսում եք ազգային համախմբումից նստած թուրքական նարաձևներ է կարաշտանում։ Կապիտուլյացիա է, բայց ինչա։ Կապիտուլյացիա է։ Դու ինքդ որոշացիր խաղաց ժողովրդի ճիմացության վրա։ Պարոն Լևոնտեր Պետրոսյան։ Դու ինքդ։ Ուակտագոծեցիր կապիտուլյացիա հա, բառը։ Որ այու Ադրբեջանը Հայաստանի կապիտուլյացիայի ենթարկել։ Հիմա հատուկ քեզ նմանի համար կարդամ կապիտուլյացիաի կապիտուլյացիա բարի բացատրությունը քո թույլտվությամբ կապիտուլյացիա հախթող կողմի պայմաններով կամ հրամանատարների համաձայնությամբ ցամակային, օթային եւ ռազմաճովային ուժերի կամ դրանց Զորա masaseri դեմադրության դատարեցումը ռազմական գործողությունների թատերաբեմում եւ ռազմական շրջաններում ու պատերազմող պետության զինված ուժերի հանձնումը հաղթող կողմին ստորակետ Նույն է տարբերակում Ադրբեջանի։ Սա առաջին կետն է։ Եղել է նաման բան պարոն Լևոնտեր Պետրոսյան։ Կապիտուլյացիա բարի բացատրությունն է։ Ես կողմ եմ չճොරոքացնելուն։ Ես դուք են ղեկավարն եք, որ լավ է գիտեք բարերի քաշը ու արժեքը։ Մեր զինվաց ուժերը հանձնված են մեր ճշնամուն ինչ է կստում շառունակը որպես կանոն կապիտուլյացի ժամանակ պարտավորություններ են դրվում քաղաքական, տնտեսական, ռազմական եւ այլն պարտված կողմի վրա պարտավորություններ են դրվում այն պայմանավորվում պայմանավորվում է ողջ սպառազինության ռազմական ավերի ու ինքնաթիռների ամրոցների ամրացված ռազմակետերի եւ ռազմական գույքի հանձնումը հակառակորդին իսկ անձնակազմը հաղթողին է հանձնվում որպես գերի կապիտուլյացի բարի բացատրությունն եմ կարտում Լևոն Տեր Պետրոսյանի և նրան հարող կամ կամակ, ակամա հարող քաղաքական իրենց հրճակած այն գործիչների, ովքեր որ երկու տարիա փորձում են հանրության ուղեգի մեջ նվաստացում մտցնել։ Իմա հարց, մեր բանակը, մեր հնարավորությունները, մեր ինչ զենք որ ունենք, ինչ կա էտա։ Եվ մեր զինվորը որպես գերի, մեր բանակը հանձնված է էսպարագայում Ադրբեջանի։ Դուք չգիտեք այդ տերմինի մասին, պարոն Լևոն Տեր-Պետրոսյան, բոլորին դուք եք դաս սովորեցնում։ Հիմա ոնց որ ես եմ ձեզ սովորեցնում մի բառի պատմություն։ Չգիտեիք։ Սա էլ է դեր ըստորակ այդ շարունակություն կա։ Անվերապահ կապիտուլացիան սովորաբար կնկվում է հակառակորդի ռազմական ուժերի լրիվ ջախջախման ժամանակ, երբ պարտված պետությունը ճանաչում է այդպիսի ջախջախումը եւ հանձնում ամբողջ զինված ուժերը։ Պարոն Լերվոն Տեր Պետրոսյան։ Կարող ենք իմանալ այսօր բազում հազարներով ընտանիքների երիերաները, տղաները, ովքեր որ դիրկերում են։ Անոնն ի՞նչա դրված։ Ասելա դար ծորակետը Հաղթող կողմը կարող է ապարտված պետության գերագույն իշխանությունը ժամանակավորապես վերցնել իր ձեռքն ու հաստատել օկուպացիոն ռեժիմ Այսքան հիմա հանգիստ կարող էր Հայաստանի ղեկավար լինել Ալիևը եթե մենք կապիտուլացիայենք ընդարկված Հասկանե՞մ, ադոք կարող եք ձեր քաղաքական գործունեությունը ալիևյան ռեժիմի դեմ աշխատեցնել։ Բայց ինչու՞ այդպես չի։ Չեմ կարծում, որ սա օկտատերն արդեն ավելացնում, որ Հայաստանը պետք է ներկայանա որպես պարտվող կողմ եւ կապիտուլյացիայի ենթարկվի, քանի որ Հայաստանի ռազմական ուժերը ամբողջական ջախջախում չի եղել, այլ պատերազմը եղել է Արցախի հետ, ընդունելի ի տարբերակ չեմ կարող համարել։ Կապիտուլյացիա ասող կամ որոշող ու կարծիք հայտնող Լևոն Տեր-Պետրոսյան։ Այստեղ հստակ հարց կա։ 92-ից 94 թվերին պատերազմում հաղթողը մենք ենք։ Սա ճիշտ է, թե ոչ, պարոն Լևոնտեր Պետրոսյան։ Հա՞, թե՞ չէ։ Ինչու կապիտուլացիա չարեցիք ադրբեջանցին, ադրբեջանին։ Ինչու հաղթած գեներալ Նորադ Տեր Գրիգորյանի Տեր Գրիգորյանցի առաջարկը չընդունեցիք։ Ինչու՞ մեր հերոսների արիամ գրաված տարածները մնացին որպես Ադրբեջանի ամբողջական մաս։ Ինչի պատճառով էլ գեներալը հիաստապված լքեց Հայաստանը։ Ինչու՞։ Այսօրվա Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի հանրապետության կարկավիճակի մեğավորները դուք եք։ Հայաստանի հանրապետության երեք նախկին ղեկավարները կապիտուլյացիա եք չէ՞ ընտարկք, թե են, չեք ընտարկել։ Հաղթող կողմն եք, ասում եք հաղթել եք։ Ինչի՞ չկնքեցիք հաշտության պայմանագիրը, ձեռջեր տալիս, որովհետև այլ հրահանգներ ունեք, որովհետև ձեր վրա ճնշումներ կային։ Իս ինչ նուրբ եք դուք։ Իս ինչ կնքուշ եք դուք։ ինչա, ինչից է կօգտվում։ Ասկայն համախմբում։ Գիտեք, men կողմ ենք ամենա տարբեր քաղաքական հայացքներ ունեցողներին ունենալուն, դա նորմալ է։ Իս դու կողմ եք։ Մերցս մատով բզեք ձեր կողքի նստած Ռոբերտ Քոչյանն ասեիր։ Հապեր, դու կողմ ես որ կարող են մարդիկ լինեն, որ քես չսիրեն։ Ուդոջը պիտի հաշվի առդար տեսնես նրանց հետ։ Հայ Միջայլոց ընդ էք քննարկել է, է լեկ, օրենքի գերակայության մասին, որ այո, օրենքի առաջ պիտի բոլորը հավասար լինեն։ Ինչպես հասկացան կաթողիկոսն էլ ըստ ձեզ իարքը անդիմադիր է, անդի ա, այսպես ասաց։ Ես Իրենց իար կենդի մադիր չեմ համարում, ես համարում եմ նրանց անդիմադիր քողիտակ գործող ահաբեկչական ուժեր։ Ոն բայց այդպիսի բաներ կա։ Իմիջելոց Ֆրանսիայի հրապարակում, երբ որ հավակված էիք, մի անգամ ես գեշերով անցնում էի ընտեղով, հարցակվեցին ինձ վրա ու իրենց որենքներն էին ցելադում թեիփը այստեղ ովինչ իրավունք ունի ով չունի տխմարներ մի խոսքով այնտեղ եր նաև հրամանատար գյաժը գյաժ Կյաջ անուն ազգանուն չեմ գարտա բայց մենք իրար է ճանոթացրանք դեռ երեբոնի հոսպիտալում եւ որ այնտեղ մեր ծwxrքից հաշմանդամացած ծwxrքից վեց օրիկային ու ես մի զգումար են փոխանցել, որ պիտի փոխանցեն նրանցից մեկին։ Որ այդ ժամանակ սիրտը տպյում էր։ Հետո քեստեսա Ֆրանսիայի հրաπαրակում, դու ինքդ էլ տեսար, որ ես ինձ համար անցնում էի։ Մենք բախվեցինք ինչ որ տեղ։ Հաջորդ օրը կեղծ հայտարարություն լցվեց դաշտ։ Իբր գնել է եկել եր Հայաստանի ու Արցախի դրոշները պատրելու, մի խոսքով, մի հիմար թեզ։ Դու ինքդ տեսել ես Ինչի՞ միացան չանեցիր, իղբայր։ Ինչի՞ դուրս եկար ես ախպեր, հանուն արտարություն այդպես չի եղել։ Հայ, Միջայլոց մարդիկ են գրում ինձ, ասում են կարող եք ճանաչում ով որովհետև քեզ գումարներ փոխանցել են, հիմա զանգում են, անհասանելի ես։ Մեն հասկանան։ Էլ չշարունակեն զանգելը, թե ոնց։ Եթե կարելի է, խնդրեմ, այս հարցումը դիտելուց հետո կոմենտներում գրես, ավելացնես։ Ես կփոխանցեմ նրանց։ Սրանս լոզունկներին վերադառնալով, եկեք հիշենք, ինչի վրա է բարկացել Գեգամ Մանուկյանը, ոնց էր փորձում ծառայություն մատուցել Էրդողանին, ընդհանրապես դաշնակները։ Հրանտ ծառայությունը սկսել է վաղուց։ Ուրեմն տեսեք, ժողովուրդ ջան։ Մենք հիմարաբար, իսկապես հիմարաբար կամ անհերրատես լինելով կամ մեզ այդպես էին համոզում, կարծել ենք, որ մեր Թշնամին տարածաշրջանում ադրբեջանցինա, թուրքա դա ընդհանրո միած ցեղասպանությունն է, միա դիտի պիտի ճանաչի, բայց մեր թշնամին ադրբեջանցինա Ու մենք պիտի պատրաստնենք Ադրբեջանի հետ կռվելուն։ Այստեղ կա խնդիր։ Իսկ ով չգիտեր, որ Ադրբեջանը Թուրքի պրոքսինա։ Էսքան Ադրբեջանը շատ փուճուր է, որ տարածաշրջանում պատրաստ սկսի առանց լուրջ թույլտվությունների։ Պրոքսի պետությունն է։ Իմյայլոց այսօր հետաքրքիր բանտերի ունեցավ Ունաստանի եւ Հայաստանի արդգործնախարարների հանդիպման ժամանակ Ունաստանի արդգործնախարարը նույնպես խոսեց քարտեզներից, էլի։ Սա ըստ աեմ շատ գործիչների աշկից չի վրիպի։ Եթե ադրբեջանցին թուրքի պրոքսին է, այսինքն մենք պիտի իսկզբանե Պատրաստ լինենք Թուրքի հետ հակամարտության։ Բայց դա մի խնդիր կա։ Մենք կարող ենք դա մտածել ու այդ մասշտաբով պատրաստվել, չեմ ասում անպայման կհաղթենք, բայց գոնե դա թույլ կտա, որ Ադրբեջանն ու ջարդենք։ Այսքան այդպես թուրքական քաղաքականությունն էլ այդպեսինն է, նրանք դնում են մաքսիմում խնդիր իրենց ուզածին հասնելու համար, որը մինիմումն է։ Մինիմումին հասնելու համար դնում են մաքսիմում քնդիր։ Թուրքերը ոնց առևտուր են անանում, տենց էլ դիվանագիտությունն է։ Իրանց գնում ես, ասում դոլար, դոլար, Բա, է 100 դոլար, միջև 5 դոլարի չնումա, որտեվ իրան այդ 5 դոլարն է պետք։ Պետք է ասում են, եթե սկզբից ասի 5 դոլար, քեսի՞ չի դա կրկրելու դա։ Նույնը քաղաքականության մեջ։ Իրանց դերում են մաքսիմումը տանելու համար ա մինիմումը։ Իրանց պետք է եղած մինիմումը։ Ես արկեմենք նրանց դեմ չենք կարող առնել, բայց լավ կճարթենք։ Եթեի սկզբանը տենց մտած էինք, բայց տեղ ուրիշ խնդիր կա։ Մենք մի 70 տարի սովետական միության ժամանակ, մի 30 տարի անկախությունից հետո, համոզու էին որ Թուրքիան կումիշ չի գա, ռուսը մեզ կպայ։ Շատ թուրքը մոսկա հարցակվի։ Թուրքի կոմիդ նայեք։ Հա, ցեղասպանություն արել է բայց Ադ Ադրբեջան ախպեր քո ճշտամին Ադրբեջանն է ադրբեջան նրա հետ կրվի։ Ոչ մի տեսակ դիվանագիտական աշխատանք, ոչ մի տեսակ ռազմավարական աշխատանք է սուղությամբ չարվել։ Ու մենք այսօր փաստի առաջ ենք։ Հասկանում եք։ Ադրբեջանն ամեն ճշտամին շոց ցիցաղելի ադրբեջանը որ մեզ թշնամի լինի։ Ու ստերմինատորի հետ attacks-ի բանը կա։ Իսկ ուր չեմ որ նրանք բոլոր վիրավորական բարերերի մեջ հենց турք բառն են գտել։ Ժողովրդին վիրավորելուց գիտեք դա ինչի ին համարա։ Թուրքի ձերը խաղաքարտ տալու համար նրանք այս կերպով նույնպես իրանց ծառայությունն են բերում երդողանին, ասեմ ինչպես։ Թուրքերն էլ ունեն այդպես պայտակ խոսքեր, որ ասում են՝ հոդու հայ ես։ Մենք էլ որ մի բանի վրա ճանաչում քո դու թուրք ես։ Բայց դա չի բարձրանում քաղաքական դաշտ՝ թույլ չն տա դա։ Բայց մեր մոտ բարձացին դա քաղաքական դաշտ։ Այսինքն հաստերեցին միջազգային հանրությանը, որ մեր մոտ մենք թուրք բարսը։ Հիմա թուրքերը, ովքեր որ պատրաստային ազգայնական ուժերին լքել, ասում են, ասում են Միջոপে, բայց որ սրանք լքեն, էս հայերը մեզ կուտեն։ Մենք ուրեմն պիտի միանանք, համախմբվենք։ Այս թուրքերն էլ է ազգային համախմբվելու գոչեր ունեն, պարոն Լևոնտեր Պետրոսյան, դուք ամենախելացին չեք։ Այսինքն այստեղ այդ турք ասելով վիրավորանք որպես բարձրացնելով քաղաքական դաշտ առաջին պլան շատ գեղեցիկ քաղաքարտ տալիս է Ներդովանի եւ Ալիևի ձեռքը, ասում եմ, տեսեք, այս մարդիկ վայրենի են։ Եվ համախմբում են Կատարում այսօրվա Բեռնապետերի շուրջը դրսից դա իրանց աշխատանքն է։ Սրանք մանկապիղձեր են նաև։ Սրանք հայրենասիրության խողիտակ ահաբեկիչներ են մեծացնում շատ դեպքերում։ Երիտ թևերի, այդ երիտասարդներին ասեմ, ու աշխարհում այս փյուրքի այացունն էլ շընչնած շատերը լավ դիտակցում ա։ Դե նա empec են արել որ եթե դու ուզում ես կապվես հայկականության հետ պիտի կապվես դաշնակների հետ նրանք հայրենական հայրենասիրական խոհիտակ քես սենց էմոցիաներով վերցնում են իրենց ցերկը դեմի 10 հոգուց ոչ չլինի 2 սի պարագայում հաջողում են երբեք այդ երիտասարդները չգիտեն բյուրոն ինչա որոշում, խիա որոշում, ինչպեսա որոշում բայց իրենք միշտ կատարողի դերում են Չեր, ետեմ, եվ ի զուր չէր Վազգեն Մանոկյանը ասած ռոմանտիկներ ասում։ Էս տեսակին։ Որովհետև երբ որ մարդը վստա իր համոզմունքների մեջ, իրան ասում ես, էլ է, «Էլ մանրամասն բացատրելու կարիք չկա, ասում է, հaun հայրենիքե ա գնա գլուխը դուր պատին գնում տալիս է»։ Ուձևին քալդնասերだ։ Իրան ասես հայրենասեր չի, կսխալվես, իսկապես հայրենասերը այդ տավյալ inheritasserだ։ Բաց ինքը հայրենասիրությունը գիտի այդպես։ Ինքը ճիշտ չգիտի։ Ինչպես իր բնած՝ օկտագորցի։ Իրսերը օկտագորցի։ Դուք ինչ գիտեք Նաիրի Հունանյանը հայրենասիրությունից դրդված չէր, որ սپانեր։ Նաիրի Հունանյանը ոչ էլ հիմի գիտի, որ ինքը հայաստանի բրկիչն է եղել։ Նա բրկելա որովհետև կնոպկեն սեղմել են ինքը հայրենասիրությունից դրթված է գնացել այդ քայլին։ Ես ցստայեմ անկամ որ նա եթե փոքրինչ կասկածեր, որ դա հայրենադավությունա, հայրենասիրություն չի, չէր գնա այդ քայլին։ Եվ ելյի եմ կրկնում, ի զուր չէր որ սրան մանուներին Վազգեն Մանուկյանը անվանում էր ռոմանտիկներ։ գներ եք այսօր ճիշտ շատ թեմաներ կա բայց ես իսկապես դรามアドրությունը չբավարարեց կապված սեպտեմբերի 27-ի հետ որպեսի մարա կրկիտ անդրադառնամ ներողություն այսօր վայեմ դรามアドրության համար եւ ներողություն եթե ձեզ մի փոքր այսօր ձանձրացրեցի դեր կհանդիպենք պատահում է եւ այդպես Երբեմն ուզում ես խորհել բարձրաձայն մտածել, երբեմն քեզ տվում է, է թե մի բառից կհասկանա դիմացինը ինչ ես ասում, նախադասությամ փոխարեն եւ այլն։ Դե ապրենք այնպես, որ իսկապես արժանելի լինենք մեր մեզ համար հուսովածների, նրանց ընտանեկների, որ նրանց ընտանեկները նայեն մեզ ու չնախանձեն, որ մենք ողջ ենք դեսնեն որ մենք պարտք ենք կատարում ողջ ենք մնացել պարտք կատարելու համար որովհետև մեր երկիրը պիտի դառնա աշխարի ամենահիանալի երկիրը եթերում ասա ասած շփումներ կհանդիպենք